İsraili haftakan yerkı. Թող ելնի Աստված, եւ նրա բոլոր թշնամիները թող ծրվեն, ու նրան ատողները փախչեն իր արջևից. Ինչպես ծուխն է ծնդում, այնպես էլ պիտի անետանան նրանք, ինչպես մոմն է հալվում կրակի դիմաց, այնպես էլ մեղավորները պիտի կորչեն Աստծո երեսից. Արթարները թող ուրախ լինեն, թող ծնծան նրա առջև, և զվարճանան իրենց ուրախությամբ. Օրհնեցեք Աստծուն, սաղմոս երգեցեք նրա անվանը, ճանապարհ տվեք նրան, ով նստում է արևմուտքում, և Տեր է անունը նրա. Թող մարդիկ ծնծան նրա առջև, և թող խրովեն նրա երեսից, որ հայրն է որբերի և դատավոր նայրիների Աստված իր սուրբ բնակարանում. Աստված բնակեցնում է միայնակներին տան մեջ և իր քաջությամբ ազատում գերյալներին և դառնացած գերեզմանաբնակներին. Աստված, երբ քայլեցիր քո ժողովրդի առջևից, երբ անցար անապատով, ցնցվեց երկիրը և երկինքը ցող թափեց Սինայում Աստծու շնորհիվ, Իսրայելի Աստծու առջև. Ցանկալի անձրև պատրաստեցիր Աստված քո ժառանգության համար, որը թեև տկարացավ, բայց դու ոտքի կանգնեցրիր նրան, և քո ժողովուրդը պիտի բնակվի նրա մեջ. Աստված, քո քաղցրությամբ պատրաստություն տեսար աղքատի համար, Տերը պատգամ պիտի տա նրանց, ովքեր մեծ զորությամբ ավետիս են տալիս. Սիրելիից զորքերի թագավոր, քո տան գեղեցկությունը մատնվեց ավարի, թեկուս և ննջենք կալվածքների մեջ, արծաթապատ թևերով և ոսկեգույն թիկնամեջով աղավնի կլինենք. Երբ երկնավորը թագավորներին հավաքի այնտեղ, նրանք ձյամբ կթափվեն Սաղմոնի լերան վրա. Աստծու լերը պարարտ լեր է, հաստատուն լեր և պարարտ լեր. Ով հպարտ լերներ, ինչ եք նախանձում այն լերանը, որտեղ բարեհաճեց բնակվել Աստված, և Տերն իսկ բնակվելու է այնտեղ հավիտյան. Աստծու կարգերը բյուրապատիկ են, հազարավոր կառավարներով, որոնց մեջ է Տերն իր Սուրբ Սինայից. Նա ելավ բարձունքներն ու գերեվարեց գերիներին, ավար առավ, պարգևներ բաշխեց և տվեց մարդկանց որդիներին, որ թերահավատներն անգամ բնակվեն այնտեղ. Օրհնյալ է Տեր Աստվածը, օրհնյալ է Տերն ամենօր, Աստված, Փրկիչը մեր, պիտի առաջնորդի մեզ. Աստված, մեր կենարար Աստվածն է, և տիրոջ ձեռքում է ելքը մահվան, սակայն Աստված պիտի փշրի մեր թշնամիների գլուխը, և կարճամաս պիտի պահի նրանց, ովքեր ընդանում են իրենց անօրենությամբ. Տերն ասաց, անդունների խորքից ես պիտի վերադարձնեմ, և ժանիքների միջից դուրս կորզեմ նրան, այնպես որ ոտքը տարյան մեջ թրջվի, և քո շների լեզուները թրջվեն թշնամիներիդ արյունից. Երևաց քո երդն Աստված, Աստծու մեր սուրբ թագավորի երդը, իշխաններն առաջ անցան օրհնություն մատուցելու կույսերի և գովերգուների մեջ. Խմբովին օրհնեցեք Աստծուն, տիրոջը, Իսրայելի աղբյուրների կողմից, այնտեղ են Բենյամին, զարմանահրաշ մանուկը, Հուդայի երկրի առաջնորդ իշխանները, և Զաբուղոնի ու Նեպթաղիմի իշխանները. Հրամայիր Աստված քո զորությամբ, զորացրու այն, ինչ հաստատեցիր մեր մեջ, Երուսաղեմի քո տաճարից թագավորները թող ընծաներ մատուցեն, Սաստիր եղեգնուտի գազանին, ցուլերի
ու երինչների երամակներով հանդերձ։ Թող արհամարվեն նրանք, ովքեր ընտրվել են արծաթով, ծրիր հեթանոսներին ու պատերազմ կամեցողներին, Եգիպտոսից պատգամավորներ պիտի գան, և հնդիկներն ավելի առաջ ձեռք պիտի մեկնեն ասուն, աշխարհի թագավորություններ օրհնեցեք ասուն, և սաղմոս երգեցեք տիրոջը, ճանապարհ բացեք նրա համար, որ նստում է երկինքների երկնքում, արևելյան կողմում, Աննա ձայն պիտի տա, ձայնն իր զորության, փառք տվեք ասուն, նրա մեծ վայելչությունն Իսրայելի վրա է, իսկ զորությունը հասնում է մինչև երկնքի ամպերը, սքանչելի է Աստված իր սրբերի մեջ, նա Աստվածն է Իսրայելի, որ իր ժողովրդին հաստատ զորություն պիտի տա, օրհնյալ է Աստված։